Հանուն հոր եւ որդու եւ հոգու Սրբո։ Ամեն։ Հուր եկա գցել երկրի վրա։ Եվ որքան եմ կամենում, որ արդեն իսկ բորբոքվե։ Ինչ հրի եւ կրակի մասին է խոսում մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Եվ ինչու է ուզում, որ շուտ բորբոքվի այդ կրակը։ Բնականաբար հրդեհի մասին չի խոսքը, կրակի մասին չէ խոսքը, որտեղ ամեն ուրեք կրակներ վարվում են և վարվել են ու կվարվեն, բայց մեր Տերը Հիսուս Քրիստոս խոսում է երկնային կրակի համար, աստվածային հրո մասին է խոսում, Սուրբ Հոգու մասին է խոսում, Եվ եթե մեր Տերը այդքան կամենում է, որ այդ կրակը բորբոքվի, հենց խոսելու պահին ինչու չբորբոքվեց, այլ ժամանակ անցավ, հետո նոր բորբոքվեց, որտև Տերը կամենում է, բայց ժամանակը դեռևս չէր հասել, որ Սուրբ Հոգու հրեղեն կրակը բորբոքվեր, պետք է պատրաստվեին առաքյալները, Պետք է ժամանակ իր լրումին հասներ, մեր Տերը Հիսուս Քրիստոս պետք է խաչվեր, թաղվեր, հարություն առներ, հարությունից հետո 40 օր շրջեր աշակերտների հետ, հաստատեր, զորացներ, բացատրեր, խոսեր, նախապատրաստեր Սուրբ Հոգու գալուստը, ասելով, երբ որ Սուրբ Հոգին գա, ձեզ ամեն ինչ կբացատրի, Եվ այդքանով հանդերց, երբ Քրիստոս երկինք էր համբարձվում, առաքյալները դեռևս 10 օր էլ սպասեցին։ Սպասեցին ու փափագով էին լցվել։ Եվ անընդ մեջ ամեն վարկյան արթուն էին, եւ լավ էր այդ սպասումը, որպեսզի չքնեն, չթմրեն։ Այլ անընդհատ աղոթքի մեջ էին, այդ 10 օրը գիշեր ցերեկ հսկում էին ու աղոթքի մեջ էին, սպասում էին։ Տիրոջ խոստմանը, անսուտ խոստմանը, Քրիստոս ասել էր, որ ես եկել եմ կրակ գցելու վրա, արդեն իսկ կբորբոքվի այդ կրակը։ Եվ իրապես իջավ երկնքից Սուրբ Հոգին, հրեղեն լեզների տեսքով իջավ, կրակի միջոցով իջավ, որտև Քրիստոս ասել էր, կրակ եմ բորբոքելու։ Բայց ինչ կրակ էր, իր հատկությամբ այս մեր փայտից և վարելյանութից պատրաստված կրանքին նման էր, թե ոչ, բնավ նման չէր, որտև երբ որ մենք վրավը կրակ ենք վարում ծուխ է, հոտ է, անտանելի է, այն կարող է այրել, բայց Սուրբ Հոգու կրակը, Գարշահոտություն ծուխ չի թողնում, այլ անուշահոտություն ու բուրմունք է իջեցնում։ Այդպես էլ, երբ Սուրբ Հոգին իջավ երկնքից առաքյալների վրա, անուշ հոտ եկավ, վերնատունը լցվեց անուշահոտությամբ ու բուրմունքով։ Առաքյալները շատ լավ գիտեին տաճարում կատարված զոհաբերությունների կերպը, Երբ քահանաները գիշեր ցերեկ պետք է կրակ վառեին, ծխի հետ գործ ունենային, անընդհատ պետք է լվացվեին, մաքրվեին, որպեսզի այդ կրակի ծուխը հոտ իրենց վրա չգա, և տանջանք էր ուղակի զոհաբերությունները։ Բայց այլ է Սուրբ Հոգու կրակը, Սուրբ Հոգու կրակը արեգակի նման է, որ ջերմացնում է, լուսավորում է, բայց երբեք չի այրում, երբեք չի վառում, կիզում մեզ, այլ անկեզ մորենու նման է, որ այրվում էր, բայց չէր մոխրանում։ Այդպես էլ Սուրբ Հոգու կրակն է, իջնում է երկնքից, այրում էր առաքյալներին, լցնում էր աստվածային սիրով, և երբեք չէր մոխրացնում, երբեք չէր վերացնում։ Այդպիսին էր Սուրբ Հոգու կրակը, որ իջավ առաքյալների վրա և բնակվեց նրանց մեջ, միշտ նրանց հետ եղավ,
Եվ այսօր եւս Սուրբ Հոգու կրակը իջնում է մեզ վրա, ոչ միայն այն ժամանակ առաքյալների վրա իջավ, այսօր մեզ վրա էլ է իջնում. Բայց մենք պետք է վառելանյութ տանք Սուրբ Հոգու համար. Սուրբ Հոգու վառելանյութը աղոթքն է նախ եւ առաջ. Այնուհետեւ բարի գործերն են, առաքինություններն են, ողորմություններն են. Այդ բոլորը պահքը, աղոթքը, ողորմությունը մեծ վառելանյութ է Սուրբ Հոգու համար, որ մենք պետք է մատուցենք Սուրբ Հոգու վառարանի մեջ եւ պետք է այվի մեր սիրտը մեր հոգին Սուրբ Հոգու կրակով. Եթե շատ վառելանյութ տանք, ապա շատ կայվենք, ապա շատ կլցվենք Սուրբ Հոգու զորությամբ. Եթե քիչ վառելանյութ տանք, ապա թույլ կվառվի մեր վառարանը եւ մեզ թույլ ջերմություն կտա։ Եվ այն տաղը, որտեղ կրակ է ու վառարան է վառվում, պատերը սև են, այնտեղ էլ որտեղ որ Սուրբ Հոգու կրակն է վառվում, կենցաղը հասարակ է, պճնված, զարդարված, փայլուն, ոչինչ չկա, այլ խոնար, հեզ եւ համեստ է Սուրբ Հոգու կրակով այրված տունը, որովհետեւ այնտեղ խաղաղությունն ու խոնարությունը կա։ Սուրբ Հոգու կրակը այրվելով մոխիր է դառնում, եւ այդ մոխիրն էլ պահպանում է կրակը, չի թողում, որ հանգչի։ Այդպես էլ նա, ով առաքինություններով ու բարի գործերով այրում է Սուրբ Հոգու կրակը, դառնում է մոխիր, դառնում է խոնարություն, դառնում է հեզություն ու համեստություն, որտեղ ով այվում է Սուրբ Հոգու կրակում, վերջում խոնարվում է, չի կարող ամբարտավանանալ, չի կարող սնափար լինել, այլ խոնար ու համեստ է, երբ որ Սուրբ Հոգու կրակով է այվում, եւ Սուրբ Հոգու կրակից էլ առաջանում է մոխիրը, եւ հենց մոխիրն էլ պահում է Սուրբ Հոգու կրակը։ Աստվածային սիրուց առաջանում է խոնարությունը, եւ հենց խոնարությունն էլ պահում է աստվածային սերը, ինչպես մեր Տերն է ասում Ավետարանում, թե ես ում պետք է բնակվեմ, եթե ոչ հեզ եւ խոնար մարդկանց մեջ եւ նրանց մեջ, ովքեր երկյուղ ունեն իմ անունից։ Այսպիսին է Սուրբ Հոգու կրակը, նման է արեգակի ճառագայթին, որ ջերմացնում է եւ լուսավորում է, բայց անուշահոտություն ունի արեգակի հոտը, միշտ էլ մեզ հաճելի է եղել, երբ որ մեր զգեստներից արևի հոտն է գալիս, երբ որ մենք կրակի արեգակի տակ այրվում ենք, մեզ հաճելի է արեգակի հոտը, բայց երբ որ ծխի մոտ ենք նստում, հաճելի չէ այդ ծխի հոտը։ Եվ այսպես էլ Սուրբ Հոգու կրակը մեզ այրում է աստվածային սիրով, եւ մենք երբեք գարշահոտություն չենք առնում դրանից, այլ աստվածային Սուրբ Հոգու կրակը միշտ էլ անուշահոտություն ու ջերմություն է տալիս մեզ։ Ուստի փափագենք այդ Սուրբ Հոգու կրակը, եւ ինչպես Քրիստոս էր փափագում, թե կրակ եկա երկրի վրա գցելու, արդեն իսկ ուզում եմ, որ բորբոքվի, ամեն ժամ, ամեն վարկյան փափագենք, որ Սուրբ Հոգու կրակը այրվի ու բորբոքվի մեր մեջ։